کوچکین نگاره پر آرایی آقای Անձամբ ես եմ գրել, ով է նկարում, իմ որդուն սպանել են իշխանությունը, իմ որդուն սպանել է 10-33 զորամասի ենթասպանները, ով կարող է ասել, դա ասելակ է, ես եմ դա դատարկունությունը, խապում են չեն անում, խապում են չեն անում, խապում են չեն անում, խապում են չեն անում, Փորձեք, ես ասում շատ ծնողների հարցն է։ Ծավալ բան են գրված դատարան է։ Դատարանը ճիշտ չի որոշում, դատարանը ժողովուրդ է։ Փորձենք, եթե չհանի ես կարգի դրա։ Բայց ի՞նչն է խնդիրը, կարեք բան։ Իշխանությունների մարտահրավերով արդարադատությունը որոշի, ո՞վ է մարտահրավեր։ Ես իսկ արդարադատություն չեմ կարող, գույցում չեմ արդարադատում։ Ես արդար մածոն է, չի կարելի արդարադատություն։ Մածոն է։ Հիմա եկեք մենք բանա չեմ չմտել ճիշտը։ Հիմա ծնողը տենց է բանը։ Մենք հիմա ծնողներին պետք է խարժմանյանը չի արա ծնողներին մեծ կարգի այդ ծնողներին գծոված մարդությունն պետք է կարող ենք փորձենք իրանք ծնողներից կարգի ձեզ բոլորին այստեղ մենք խնդրենք ծնողներին որ իրանք փորձեն հիմա հենց հիմա հանեք սա հատենք ծնողներին ծնողներին պետք է հասկանան բայց մարդը երեխա է կորցնում հասկանում հատի համոզը որոշում ոչ թե ես չեմ համոզում, սա կարգ է խախտվում, եւ ես կարգը կարգի գրահավիրեմ։ Միկոյանը մեզ խաբեց, իշխանությունները մեզ խաբեցին, ինչ այստեղ կեղծ բան կա, այստեղ գրված այն, ինչ որ մի քանի 100,000 մարդ կտեսնի։ Ինչի՞ չի նախագահ մեզ կանչում։ Հացել եմ իրենք ասում փորձեն, եթե չի ես նա ուժերի մոտեցել մեզ կա։ Ես եմ գրել մենակից ձերբակալը, թե դուք ձեր վերջին օրերն եք մոտեցել։ Ես պլակատը եսին ձերքով եմ գրել։ Չեք զգում որ կորցնելու այլևս։ Ես պլակատը եսին ձերքով եմ գրել։ Ուժերի մոտեցել։ Ես եկա ձեզ դիմեց։ Պայքար, պայքար, միջև վեց։
մարդասպաններին իրենց սիկունքում։ Ամոթ, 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 ես քեզ չեմ լսում, ոչ, ես քեզ չեմ լսում։ Ամոթ մարդասպաններին իրենց թիկունքում հասցնող ոստիկաններին, ամոթ, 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 ամոթ ձեզ, ուր են մարդասպանները, ամոթ, ամոթ, ամոթ։ Մեզ անհասկացող անվանեց Նիկոյանը, որի 8 ամիսա բացատրում եմ, չեն հասկանում, ինձ թիրախ են ընտրել, բա ո՞ւմ ընտրենք թիրախ, եթե դուք եք հանձնաժողովի նախագահ, այն մարդը, ով որ այս հանցագործությունները կոծում է, նույն այդ հանցագործների մակարդակին է, իմ համար հանցագործը և հանցագործությունը կոծկողը, դրանք երկուսն էլ հավասար են։ Դատավարությանը եկել եմ, որ հիշացնեմ, որ իրական հանցագործներին դատապարտեն, միայն դրա համար։ Կոնկրետ սպանությունների հետ իհարկե չեմ տեսնում Փաշինյանի, մանավանդ, որ իմ տղան ընդհանրապես նրան չէր ճանաչում և նրա կոչով չի գնացել այդ Միասնիկյանի արձանի մոտ, այլ գնացել են նրա համար, որ իմացել է, որ ժողովրդին ջարդում են, գնացել են այն բանի համար, որպեսզի իր ձայնը պաշտպանված լինի, ընտրությունների կեղծման համար է գնացել, ոչ թե Նիկոլ Փաշինյանի կանչով կամ ինչ-որ հրահանգով։ Այսօր եկել ենք, որ մենք արդարություն ենք պահանջում, ինչու են դատում իրեն, երբ հանցավոր աշխարհը ուրիշտեղ թոփտրեն իրանք, թոփտրեն այն մարդկանց, ովքեր մեր երեխաների արյունը թափեցին, ու իրանք սովոր են արյուն թափելուն, այդքան կարամ ասեմ, թող իրանք խելք ունենան ու այս արյունը չկորցնեն։ Մենք եկել ենք արդար դատ ենք ուզում, մեր երեխաները մահը հանիրավյա եղել, նրանք ոչ մի բանից պատճառ չկա նրանց սպանելու։ Ես պահանջում եմ իմ որդուն, կրակողը միլիցիոներ ա եղել, ատրճանակից ա կրակվել, պահանջում եմ գտնել և դատել։ Ես եկել եմ, որպեսզի իմ երեխայիս մարդասպանին գտնեմ, ես ամեն տեղ էլ կգնամ, մենակ թե գտնեմ այդ մարդասպանին, ես չգիտեմ, ես երևի այն ոնց որ ասում եմ փրփուրներից եմ կախվում, երևի տենց էլ չբացահայտվի, բայց ես չեմ կարողանում հանգստանալ։ Մի քիչ ես կոնց ավտամ, կներես էլի կադրը վերցնեմ, նորմալ երևը։ Անցել է մոտարապես երկու տարվա ընթացքում մեր երեխաների դատը չի սկսվել և ընդհանրապես գործերը չի մտել դատարան։ Մենք պահանջում ենք այս իշխանություններին, պատժել մեղավորներին, ով գնդակարեց մեր երեխաներին, ինչի համար գնդակարեցին մեր երեխաներին, իսկ ինչ վերաբերում է իմ երեխանին չէ հայտնվել Միասնիկյանի արձանի մոտ, լսելով իմ տղան, որ թուրքերը հարձակվել են Երևան քաղաքի վրա, ես և իմ տղան միասին գնացել ենք, որպեսզի ազատագրենք թուրք լամուկներից մեր Երևան քաղաքը։ Ցավոք սրտի այդ գնդակը ինչ չկպավ, բայց կպավ իմ երիտասարդ որդուն։ Հիմա… Բայց դու գորետ միասին չեք եղել, չէ՞, հետորը։ Հետորը միասին ենք եղել, բայց նա առանձին թևում է եղել, ես առանձին թևում եմ եղել։ Դա նշենք որտեղ։ Այո, մեր դատախազությունը բազմիցս ասել է… Ինչ կապ ունի Փաշինյանի դատավարությունը այս սպանությունների հետ։ Այո, Նիկոլ Փաշինյանը ոչ մեկից չի հրավիրել Միասնիկյանի արձանի մոտ, մենք մեր հոժարկամքով եկել ենք մեր երկիրը ազատագրելու համար, այստեղ ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյանը։ Մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյանին չմիացնել մեր որդիների սպանության հետ, նա կապ չունի մեր որդիների սպանության հետ, իսկ մենք պահանջում ենք դատախազությունը բազմիցս հնչել է, ասել է, որ Չերեմուխայ 7-ով մեր 1033 զորամասի ոստիկաններին են գնդակարել ձեր երեխաներին, Սամվել Նիկոյանի շուրթերից հնչել են, որ դա եղել է խստիվ արգելված զենք։ Պարոն Նիկոյան, եթե դա եղել է խստիվ արգելված զենք, ապա ով է այդ զինանոցի դռները բացել, ով է այդ զենքը բաժանել ոստիկաներին, եթե դուք չեք կարողանում մահվան հանգամանքները բացահայտել, հաճապը դուք կարող եք բացահայտել, ով զինանոցի դռները բացեց, այդ խստիվ արգելված զենքը ով բաժանեց ենթասպաների վրա, դա կարող եք, ինչու չեք անում, չեք անում պարզ պատճառով, որ իհայտ կա գլխավոր հրամանատար Ռուբերտ Քոչարյանը, որը այս բոլորի կնքահայրը Ռուբերտ Քոչարյանը, պարոսը լինի մեղավորների ընտանիքներին։
Հերթով կարդում ա պլակատը, կարդում ա ինչ ա մադամ էս ու է։